Արցախի Հանրապետության մեծարգույն նախագահ, հարգելի գործընկերներ, այսօր մենք հավաքվել ենք քննարկելու սոցիալ-տնտեսական ոլորտում մեր օրակարգը եւ փոխգործակցության հարցերը եւ քննարկելու նաեւ այն ծրագրերի ընթացքը եւ հետագան, որոնք մենք այսօր Արցախի կառավարության հետ համատեղ իրականացնում ենք։ Ես ուզում եմ հիշեցնել, որ նոյեմբերի 18-ին իմ հրապարակած ճանապարհային քարտեզի կարևորագույն կետերից մեկը Արցախի բնականոն կյանքի վերականգնումն է, եւ պետք է արձանագրել, որ մենք այս առումով բավական շոշափելի արդյունքներ այս պահին ունենք, բայց իհարկե անելիքների ծավալը շատ մեծ է, եւ շատ կարեւոր է, որ մենք մեր քաղաքական վճռականությունը եւ հանձնառությունը արտահայտենք այդ անելիք ամբողջ ծավալով անելու եւ Արցախի ոչ միայն բնականոն կյանքի վերականգնման, այլեւ հետագա զարգացման մասին խոսենք եւ այս ուղղությամբ կոնկրետ ծրագրեր իրականացնենք։ Իհարկե ամենա տարբեր մակարդակներում այս ընթացքում քննարկումները ոչ մի օր չեն դադարել, համատեղ որոշումներ են կայացվել, եւ այսօր մենք կհամադրենք կամ փոփենք մինչեւ այժմ տեղի ունեցած քննարկումների արդյունքները եւ որոշակի պայմանավորվածություններ ձեռք կբերենք հետագա անելիքների վերաբերյալ։ Խնդրեմ, պարոն նախագահ։ Նախ ուզում եմ ողջունել եւ շնորհակալություն հայտնել պարոն վարչապետ այս հանդիպումը նախաձեռնելու կապակցությամբ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել հետ պատերազմյան ժամանակահատվածում կառավարության կողմից Հայաստանի Հանրապետության իրականացող սոցիալական ծրագրերի առումով արդյունքները շոշափելի են, այն առումով, որ բնակության մեծ մասը, մոտորապես 120 000 բնակիչ Արցախի Հանրապետության քաղաքացիներ այսօր բնակվում են Արցախում, և բնականոն կյանքի առումով կարծես թե հաջողվել է ապահովել այն ամենը, ինչ պետք է։ Ունենք մոտ մինչև 30 000 բնակիչ, որոնք գտնում են Հայաստանի Հանրապետությունում, դեռ բարեբախտաբար շատ քիչ մասն է ոգել Հայաստանի Հանրապետության տարածքը, բայց ես ուզում եմ հետադարձ ձգել 90-ական թվականների առումով հետ կապված, որովհետև մենք պատերազմից հետո ազատագրելով Մարտակերտի շրջանը, մեզ չհաջողվեց Մարտակերտի շրջանի բնակության մեծ մասը հետ բերել Արցախ, քանի որ հապաղել ենք։ Նախնական նշեմ, որ մենք ինչ ժամանակահատված են կառուցում։ Մեր գլխավոր խնդիրը բնակարանաշինությունն է այս փուլում։ Սոցիալական վճարների առումով համարում եմ, որ դեռ մի քանի ամիս լուծված է, և որևէ արցախցի ընտանիք չի ունենալու ցածի խնդիր, քանի որ նպաստները և տրամադրված գումարները միանվակ ժամանակավոր բավարարվում են, բայց բնակարանների կառուցման տրամադրման խնդիրը և աշխատատեղերի, աշխատանքի եկամտի ապահովման առումով մենք ունենք շատ անելիքներ։ Մեր հիմնական խնդիրը ես համարում եմ բնականաշինությունը, և ըստ մեր պլանների համարում եմ, որ պետք է կառուցի առնվազն 5-5.5 000 բնակարան 2-3 տարվա ընթացքում, և երկրորդ կարևոր խնդիրը, որը ուզում եմ այսօր բարձրացնել պարոն վարչապետ, վնասների փոխհատուցման։ Այսինքն մեր շատ հայնակիցներ նաև գրել են մեծ վնասներ, որոնց փոխհատուցման առումով ևս մենք պետք է միասին որոշում կայացնենք։ Կարող ենք իհարկե քննարկել, նախ գրված է, որ Հայաստանի վարկանիշ եւ ավել, իսկ դրանից ցածր դա իր մեջ արդեն ռիսկ է պարունակում, իսկ եթե ռիսկ է պարունակում, այդ ռիսկը պետք է ապահովագրվի տվյալ դեպքում երաշխիքի ձևով։ Մենք այդ է եղել տրամաբանությունը, ցածր ռիսկով սուբյեկտին, այսպես ասենք, արտոնյալ պայմաններ տալը մեր կարծիքով այդքան խրախուսելի չի, բայց ուզում եք հետագա քննարկումներում անդրադառնանք այս համակարգի գործնական կիրառության արդյունքներով, եթե խելամիտ կհամարվի, ապա առաջ կգնանք։ Շնորհակալություն։ Ինձ թվում այստեղ նաև, եթե ստանդարտ ընդ փորձի դեպքում գուցե ինչև Հայաստանի ռեյտինգ ստանալը այս սուղակի չգրենք, որպես տարանթերցումների տեղիք չտա։ Հան վարչապետ, այս պրոցեսները արդեն, այսինքն մենք կոմիտեի նիստին նաև ստանդարտ ընդ փորձի հարցն ենք քննարկել, և գործընթացը այնպես կլինի, որ ընդհանուր առմամբ
մենք շուտով կռեյտինգավորվենք, կստանանք սուվերեն մեր։ Լավ, եթե գործնական խոչընդոտներ չի առաջացնելու, խնդիր չտես։ Համեցիկ։ Ուզում եի ընդամենը ասել, որ այս միջազգային ռեյտինգավորող ընկերությունների ռեյտինգ ունեցող ընկերությունների ցանկը վերաբերում է ոչ միայն Հայաստանի ներսում գործող ընկերություններին, այլ նաև դրսում, իսկ այդ էականորեն ընդլայնում է շրջանակը, իսկ Հայաստանի ներսում կան ընկերություններ, որոնք իրականում Հայաստանի սուվերեն ռեյտինգից մի աստիճան բարձր ռեյտինգ ունեն, պես որ այստեղ էլ ոնց որ հնարավորությունները մի քիչ ավելի շատ են, ես լիովին կիսում եմ պարոն Բրությանի կարծիքը, որ սահմանափակվենք հենց այն ռեյտինգով, որը Հայաստանի սուվերեն ռեյտինգն է, և նաև ուզում եմ ասել, որ այս գործիքը մտել է այս կարգավորման մեջ այն նպատակով, որպեսզի շահագրգռի հայաստանյան ընկերություններին գնալ կորպորատիվ կառավարման և ավելի թափանցիկ և ավելի արևմտյան ոճի բիզնես վարելու կանոնները, և սա ուղղակի մի հատ փոքր խթան է, որպեսզի ընկերությունները, ովքեր ներգրավված են պետական գնումներում, դիտարկեն այս հնարավորությունը և ռեյտինգավորվեն, և արդյունքում մենք ունենանք ավելի լայն բազա լավ ընկերությունների, որոնք կարող են արդեն ավելի մեծ գործարքներ կնքել։ Համեցեք, պարոն գրի։ Ուզում եմ ավելացնեմ, միանգամայն համաձայն եմ պարոն Քերոբյան հետ, ստեղ խնդիրը նայա, նախ մի հատ երկու հատ ընկերություններ կան, որ Հայաստանի ռեյտինգին հավասար ռեյտինգ ունեն և պոտենցիալ մասնակից են, բայց այդ իմաստով ճիշտ եք ասում, երևի իրացիոնալ կլինի, բայց դրսի կազմակերպությունները և մեր կարգավորումների մեջ, եթե չեմ սխալվում, կա մի դրույթ, որ այդ ռեյտինգ ունեցող կազմակերպության ձիլերը նույնպես հանդիսանում է ռեյտինգ կրող, ինչ կհանգեցնի նրան, որ մենք բազմաթիվ պրոբլեմներ ենք ունեցել, երբ որ դրսի կազմակերպությունը, որը ունի վարկանիշ, պետ գնումներին մասնակցելու համար մենք ստիպված ենք եղել իրենից պահանջել բանկային երաշխիք, որը առաջացրել է բազմաթիվ խնդիրներ, և այս դրույթով մենք այդ խնդիրը լուծում ենք, դրսի այն կազմակերպությունը կամ իր պատշաճ լիազոր ներկայացուցիչը Հայաստանում, որը վարկանիշի կրող է, որը հավասար է Հայաստանի Հանրապետության վարկանիշին, այլևս կարիք չունենա հավելյալ պարտավորության կատարման ապահովման միջոցներ ներկայացնել, այդ թվում բանկային երաշխիք։ Մրցակցային ենք սարքում ավելի։ Համեցեք, պարոն գրի։ Մի բան եմ կուզենայի ավելացնել, որ այս որոշումը տարածվելու է այն բոլոր պրոցեսների և այն բոլոր գործարքների վրա, որոնք հիմա ընթանում են, այսինքն արդեն կնքված է պայմանագրեր կամ արդեն գնումների պրոցեսի մեջը, և դա հնարավորությունը, որպեսզի անմիջապես էական լիկվիդայնություն լցվի շուկա։